18 թվականին Նիկոլ Փաշինյանի աջակիցները այսպես փայլուն երիտասարդներ են։ Հիմա թոշակառուներ են։ Ավել բան չխոսեմ, դա ավել բան չխոսեմ։ Մեծամասամբ թափած ատամներով, երևում այլի որ կյանքի ինչ որ դժվար կյանքով է ապրել, ուրախություն չի տեսել։ Այդ դա կոչում հայկական ֆենոմեն, որովհետև Հայաստանի վարած տնտեսական քաղաքականությունը ինքը խիստ լիբերալ, նույնիսկ լիբերալ չէ, ինքը շատ laissez-faire, Թետչերի քաղաքականությանը շատ նման, փոքերը չեն կարող թո դուրս գան, թո մեծերը ուժեղանան եւ այլն։ Բայց այդ խավը ինքը միշտ սիրել է իշխանություն։ Լեոն Տեր-Պետրոսյանի ՀШ-ի ԲՏՌ-ներից սկսած, այդ է խնդիրը։ Հիմա այդ հարցը ինչի ա եկել, որովհետև կա ապահովագրության խնդիրը։